ակումբի գործնեությանը չեմ հետևում, չեմ կարող գնահատել այդ գործնեությունը։ Քաղաքացիներ են, ունեն ազատ խոսքի իրավունք և իշխանությանը հակակաշռելու ֆունկցիա աստեղության այդ կառույցը, ձեր նշած կառույցը չունի, հակակշռման մեխանիզմները ամրագրված են օրենսդրությամբ։ Երեկ Սերժ Սարգսյանի փեսան Միկայել Մինասյանն էր հորդորել մարդկանց միանալ այդ վերնատանը, նաև գրել էր իր Facebook-յան էջում, որ գործընթացը սկսված է։ Միկայել Մինասյանի այս քաղաքական գործունեությունը ինչպես է գնահատում։ Ես չեմ կարող գնահատել իր քաղաքական գործունեությունը, որովհետև մի մարդ ու կարևորագույն բնորոշիչը փեսալինելն է, չի կարող քաղաքական գործունեություն իրականացնել Հայաստանի Հանրապետությունում, սա այդ ժողովուրդը չի։ Նա օրինակ ձեր իշխանությունը, ձեր իշխանության կողմից գործընթաց երկրի ղեկավարումը համեմատում է թերթի խմբագրության կառավարման հետ, հա, նկատի ունենալով, որ վարչապետը նախկինում խմբագրական գործունեությունը ծավալել և ասում է, ինչպես որ նախկինում հանա որպես խմբագիր մեկ օրվա, հա, թերթի մեկ համարի մասին է միայն մտածել, այդպես էլ երկիրն է կառավարում և այսօր անում է մի բան, որ վաղը դրա համար այլևս պատասխանատու չէ։ Ունակ Միկայել Մինասյան այսպես կոպիտ ասած, ինչու են իշխանությունները թողել, որ նա հեղափոխությունից հետո կարողանում է նաև նման կարծիք այդել, ոչ թե ասում եմ պետք է խոսքի ազատությունը սահմանափակել, այլ ինչու նա պատասխանատվության չի ենթարկվում։ Եթե պատասխանատվության ենթարկվելու վերաբերյալ որոշակի տեղեկություններ ունեք, վստահ եմ, որ իրավապահ մարմինները դրանով կզբաղվեն, եթե այլ քրեական գործերով կամ այլ պատասխանատվություն ենթադրող գործերով անցնում է, ապա վաղ թե ուշ անպայման կենթարկվի, չեմ հետևում և չեմ էլ պատրաստվում մեկնաբանել նորության կրկնում ինչ-որ մեկի խոսքերը, ում ամենամեծ բնորոշիչը դա ինչ-որ մեկի փեսալինելն է։ Ձեր իշխանության, հա, հիմնական այդպես քայլը, որ անում էիք, կոռուպցիայի դեմ պայքարն էր, և Նիկոլ Փաշինյանը նախկինում էլ հայտարարում էր, որ եթե պետական գնումները լինում են Պաշտոնյաների հետ փոխկապակցված ընկերություններից, ապա դա կոռուպցիա է և կոռուպցիան պոզով պոչով մեծ կենդանի չէ, բայց այս մենք ականատես եղանք, որ կառավարությունը մոտ 300 միլիոն դրամ հատկացրեց Երևանի նու մամանորյա տոներ անցկացնելուն և դա անելու են մեկ անձից կատարվող գնումների մասին և հիմնականում միջոցառումները կազմակերպելու է Factory Production սահմանափակ պատասխանատվության ընկերությունը, որին հեղափոխությունից հետո պետական միջոցներից շուրջ կես միլիոն դոլար է փոխանցվել, սա կոռուպցիա չէ։ Դա ես միանշանակ չեմ կարող բնութագրել որպես կոռուպցիա, կարող է տպավորություն ստեղծվել, որ այդտեղ կան ռիսկեր, սակայն ես նաև ուզում եմ հիշեցնել, որ մեկ անձից գնումը դա գնման ընթացակարգերից մեկն է, այսինքն այն, որ որոշում է կայացվում մեկ անձից գնում կատարել, դա կարող է լինել լրիվ մեկնաբանված, այժմ ես չեմ տիրապետում դրա պատճառաբանությանը, սակայն օրենսդրությամբ նաև սահմանված ընթացակարգ է դա և այո, իրավունք կա այդպիսի գնում կատարելու համար, ես առաջարկում եմ այդ թեմային անդրադառնալ այն ժամանակ, երբ որ կպատճառաբանվի հիմքերը, թե ինչու է մեկ անձից գնում կատարվել, իսկ ինչ վերաբերում է ձեր մատնանշված ընկերությանը փոխանցված տարբեր ծավալով դրամական միջոցներին, ես, քանի դեռ չկա դրա վերաբերյալ առկա կոնկրետ ասենք կոռուպցիոն փաստեր, ես զերծ կմնամ մեկնաբանելուց, դա համարելով որպես գնման տարբեր ընթացակարգերով ինչ-որ ընկերության շահած մրցույթների արդյունքում ստացված գումարներ։ Բայց տարօրինակ չի, որ այդ նույն ընկերությունը մեկ անձից կատարվող գնման ընթացակարգով խոշոր միջոցառումներ է, միշտ ինքն է կազմակերպում այդ միջոցառումները։ Տեսեք, միջոցառումների կազմակերպման ոլորտը նախ ամենաբարձն է մի քանի տարբեր փուլերից սկսած, նախ կազմակերպման առումով, երկրորդը տեխնիկական բնութագիրը գրելու առումով, այսինքն դա ստանդարտ գնման ձև չի, ապրանք չի ու ստանդարտ ծառայություն չի, միջոցառումները ըստ էության շատ գեղարվեստական նկարագիր ունեցող
քնման առարկա են եւ այդ պատճառով ենթադրում եմ, որ կարող է լինել այո որոշակի մոնոպոլիա բառը չօգտագործեմ, բայց տվյալ ոլորտում մասնակիցների անբավարար քանակ կարող է լինել։ Եվ եթե մենք ուսումնասիրենք այդ ոլորտը, կարող ենք տեսնել, որ մասնակիցների այդ քանակության մեջ դա կարող է եւ շատ նորմալ համարվել, այսինքն այլ մասնակիցներ եւս տարբեր տիպի միջոցառումներ են կազմակերպում, եւ որևէ կասկած չունեմ, որ ձեր նշած այդ կոռուպցիա բառը 100%-ով գոյություն չունի, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունում կոռուպցիա չի կարող, չկա համակարգային կոռուպցիա եւ չի կարող լինել, ոչ թե նրա համար, որ մենք ենք դա որոշել կամ պետական իշխանությունը որոշել է եւ վերջ, այլ որովհետեւ մենք համընդհանուր կոնսենսուսով ենք այդպես որոշել եւ չկա որևէ մեկը, որ կարող է իր որոշմամբ հետաձգել այդ կոռուպցիա չլինելու մեր որոշումը, այսինքն դա համընդհանուր որոշում է, այո գալիս է վերևից, գալիս է վարչապետի քաղաքական կամքից եւ նրա քաղաքական ազդեցությամբ, բայց մենք եւս այդ որոշման կարողն ենք եւ կոռուպցիա ուղղակի չի կարող լինել։ Կարող են լինել չարաշահումներ, որոնք անպայման կբացահայտվեն եւ կպատասխանատվության կենթարկվեն մասնակիցները, սակայն նաեւ շփոթ չառաջացնելու համար ուզում եմ հատուկ նշել, որ երբ որ մենք ասում ենք իրավական երկիր, երբ որ մենք ասում ենք Հայաստանը իրավական երկիր է եւ վերջ, սա չի նշանակում, որ Հայաստանի Հանրապետությունում չարաշահումներ, հանցագործություններ, այլ իրավախախտումներ տեղի չեն ունենալու։ Սա նշանակում է, որ եթե այդպիսիք լինեն, պատասխանատվությունը այնուամենայնիվ վրա է հասնելու։ Ձեր իշխանությունը չի կարողանում պայքարել քրեա օլիգարխիայի դեմ, որովհետև նաև ականատես ենք լինում, որ ազգային ժողովի պատգամավորը սպառնում է ազգային մի ժողովի մյուս մեկ այլ պատգամավորի, անկամ ակնարկում է, որ երեխա ունես զգուշ մնա, այս դեպքերը երբ են բացառվելու Հայաստանից։ Ամեն ինչ անում ենք, որպեսզի բացառվի, վստահ եմ, որ դուք էլ եք ենթադրում, որ դա մեկ օրվա անելիք չի։ Տարբեր գործեր կան, որոնք նախկինում իրականացվել են, այժմ կբացահայտվեն, կլինեն նորի հայտ եկող գործեր, որոնք էլի կբացահայտվեն, այսինքն ընթացիկ կանխարգելման միջոցառումներ, բայց ես ուզում եմ նաև շեշտել, որ մեր ձեր գնահատականը, որ մեր իշխանությունը չի կարողանում ինչպես ասացիք, պայքարի, հա, քրեա օլիգարխիայի դեմ, ես դա վստահեցնում եմ, որ կարողանում է, այդ թվում նաև օրենսդրական դաշտով, դուք գիտեք, որ մենք այդ առումով ունենք օրենսդրական բաց, որը վստահ եմ շուտով կլրացնենք, եւ մեր իրականացած բոլոր միջոցառումները կարող են լինել միմիայն օրենսդրությամբ, սահմանադրությամբ, իրավական ակտերով սահմանված կարգով, այլ տարբերակ չի լինելու։ Ինչու է Գյումրին Գյումրու կեսը թալանած անձը ազատության մեջ եւ մի բան էլ ավել ազգային ժողովի պատգամավորի մանդատով։ Մանդատի վերաբերյալ որոշումները ես չեմ կայացնում, մանդատի վերաբերյալ որոշումը կայացնում է Հայաստանի Հանրապետության քաղաքացին ընտրությունների միջոցով, այսինքն ձեր նշած մարդը հայտնվել է ինչ-որ կուսակցության ցուցակում եւ այդ ցուցակի վերաբերյալ քաղաքացին դիրքորոշումն է արտահայտել, սա մեկ։ Երկրորդը, ինչ վերաբերում է նրա ազատության մեջ գտնվելու փաստին, այս պահի դրությամբ մանդատի ուժով այդ մարդը գտնվում է անձեռնամխելիության վիճակում, սակայն եթե լինի կամ լիներ քրեական գործեր իր կատարածների վերաբերյալ, որոնք անհրաժեշտություն կառաջացնեին, այդ թեման, մանդատի հետ կապված թեման նոր կդառնա ազգային ժողովի պատգամավորների քննարկման նյութ։ Սակայն ձեր նախորդ հարցը, թե ինչու է նա ազատության մեջ, վստահ եմ գիտակցում եք, որ դա ինձ ուղված հարց չի, ես չեմ որոշում, թե ով է լինելու ազատության մեջ, ով չի լինելու, ես կայացնում եմ քաղաքական որոշումներ, որ խախտումներ, հանցագործություններ կայացած մարդիկ պետք է լինեն քրեակատարողական հիմնարկներում։ Դա այդ որոշումն է, որ ես կարող եմ կայացնել, եւ այդ որոշումը կայացված է։ Եվ կարող ենք ասել, որ այս մասով արդեն ձեր իշխանության մաս կազմող իրավապահ համակարգն է թերացնում։ Իրավապահ համակարգը
բարի քաղաքագիտականի իմաստով իշխանության մաս չի կազմում, այսինքն իշխանության մասը իր ֆունկցիոնալ լծակների առումով, սակայն պետք է հասկանա, որ դա քաղաքական թիմի մաս չի։ Այո, բայց այո, ղեկավար անձնակազմը։ Եվ ըստ էության, դուք գիտեք նաև մենք արդեն ունենք տվյալներ, որ որոշակի ժամանակահատվածում որոշակի հանցագործություններ են կատարվել և այդ ուղղությամբ կատարվում է քննություն։ Ես հասկանում եմ քաղաքացիների, նույնիսկ կարելի ասել այո արդարացի դժգոհությունը, որ այդ քննությունները իրականացվում են դանդաղ, սակայն ես նաև գիտեմ դրա օբյեկտիվ պատճառները, որ այսօր մենք չունենք բավարար թվով քննչական կազմ, դա նախ և առաջ պայմանավորված է ոչ միայն ցածր աշխատավարձով, այլ նաև ընդհանրապես բյուջետային տարբեր հատկացումներով, այդ թվում նրանց մասնագիտական պատրաստվածության և այլն։ Եվ առաջիկայում, երբ որ մենք բերենք դատաիրավական բարեփոխումների փաթեթը, այդ հարցերը նույնպես պետք է լուծվեն, ընդհանրապես պատասխանատվության ենթարկման մեխանիզմերի առումով շատ մեծ փոփոխություններ են մեզ սպասվում, և վստահ եմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ոչ միայն կգնահատեն այդ փոփոխությունները, այլև իրենց առօրյա կյանքում կզգան դրանց պոզիտիվ ազդեցությունը։